Բարի օր, ուղիղ եթերում ազատության լուրերի թողարկումն է։ Հայաստան դաշինքը արդեն 3-րդ անգամ առաջադրում է Իշխան Սաղաթելյանի թեկնածությունը ազգային ժողովի փոխոսնակի պաշտոնում։ Խորհրդանում այսօր 2 անգամ արդեն քվեարկությունը կազմակերպվել է այս հարցով, երկուսի դեպքում էլ Սաղաթելյանը բավարար ձայներ չի հավաքել։ Նկատենք, որ նախքան քվեարկությունը իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հայտարարել էր, որ կապահովի նվազագույն ձայների քանակը, որպեսզի Հայաստան դաշինքը ներկայացնող Իշխան Սաղաթելյանը ընտրվի ազգային ժողովի փոխնախագահ։ Թե ինչ պատահեց արդեն փակ գաղտնի քվեարկությունների ժամանակ, հայտնի չէ, իշխանությունը և ընդդիմությունը միմյանց են մեղադրում ընտրությունը տապալելու մեջ։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Իշխան Սաղաթելյան, կողմ 49, դեմ 49. 5 անբավեր, այսպիսով թեկնածուն չի ընտրվել։ Ազգային ժողովը 3-րդ փորձն է կատարում խորհրդարանի ինդիմադիր փոխոսնակ ընտրելու դարձյալ Իշխան Սաղաթելյանին։ 2-րդ փորձից հետո էլ փակ գաղտնի քվեարկությամբ Սաղաթելյանը չհավաքեց անհրաժեշտ 54 քվեն։ Եթե առաջին քվեարկության ժամանակ Իշխան Սաղաթելյանին միայն 1 ձայն էր պակասում ընտրվելու համար, ապա 2-րդ քվեարկությունից հետո ընտրվելու համար պակասում էր արդեն 5 ձայն։ Առաջին քվեարկության ժամանակ 104 պատգամավոր էր մասնակցել ընտրությանը, 53-ը կողմ էին եղել, 50-ը դեմ։ Երկրորդ քվեարկության ժամանակ մասնակցել էր 103 պատգամավոր, քվեաթերթիկներից 5-ը անվավեր էին ճանաչվել։ Սաղաթելյանին կողմ էին քվեարկել 49, դեմ ևս 49 պատգամավոր։ Ալեն Սիմոնյանն ասաց, ճգնաժամ է խորհրդարանում, անգամ առաջարկեց հարցը արկախել անցնել օրակարգի մյուս հարցերին և որոշ ժամանակ հետո կրկին փորձել փոխոսնակ ընտրել։ Հիմա փաստացի ունենք ճգնաժամ պարլամենտական, որի լուծումը ես տեսնում եմ հաջորդ հարցի քննարկմանը անցնել և մեզ բոլորիս ժամանակ ունենանք, թեկուզ վաղը առավոտյան վերադառնանք այս հարցի քննարկմանը։ Ընդդիմությունը սակայն պնդեց, հարցը պետք է լուծել հիմա և դարձյալ առաջադրեց Իշխան Սաղաթելյանին։ Պարոն Սիմոնյան, հարգելի գործընկերներ, ընդդիմադիր թափուր պաշտոնի համար մեր առաջադրված թեկնածուն Իշխան Սաղաթելյան։ Իշխանությունը և ընդդիմությունը միմյանց են մեղադրում ընտրությունը տապալելու համար։ Իշխող քաղաքացիական պայմանագիրը դեռ առավոտյան էր հայտարարել, որ կապահովեն այնքան ձայն, որքան պակասում է ընդդիմությանը։ Քվեարկությունից հետո էլ պնդեցին, պահել են խոստումը և ապահովել են ընտրության համար պակասող ձայները։ Իշխող խմբակցության պատգամավորներն առաջարկ հնչեցրին ընդդիմադիր փոխոսնակ ընտրել միայն իշխանական պատգամավորներով։ Պարոն Օհանյան, ձեր գործընկեր պարոն Արմեն Ռուստամյանը իր ելույթում դիմելով պարոն Սիմոնյանին ասաց, որ մենք պետք է կամ առաջարկեց ավելացնել ձայների թիվը այնքանով, որպեսի բավարար լինի ապահովելու, ընտրելու ձեր թեկնածուին։ Հիմա ուզում եմ հասկանամ, որն է այդ թիվը։ Առաջին ընտրությանը 1 ձայն անվավեր ստացվեց, հիմա 5 ձայն անվավեր։ Միգուցե մենք ընդհանրապես կազմակերպենք ընտրությունները, վստահեցնում եմ, դա ավելի լավ կստացվի։ Ընդդիմադիրները հայտարարեցին առաջարկը մերժում են, գնդակը իշխանության դաշտում է։ Իշխան Սաղաթելյանը քաղաքացիական պայմանագրին մեղադրեց անվավեր քվեաթերթիկների համար, ասաց քվե չի խնդրի։ Իմ համար, ձեր համար, ազգային ժողովի համար ավելի արժանապատիվ է հայտարարել և դեմ քվեարկել, քան թե գնալ քվեաթերթիկները անվավեր անել։ Եվ եթե որևէ մեկը իշխող խմբակցունից այս շարունակ չընտրելով իր մտքով անցնում է, որ սրանով կարող է մենք գնանք սանկարկումների կամ ինչ-որ պայմանավորվածությունների, ասեմ, որ այդպես չի լինելու։ Շարունակեք չքվիարկել։ Շնորհակալություն։ 4-րդ օրն է, որ շարունակվում է 8-րդ գումարման ազգային ժողովի նիստը, սակայն դեռ չեն հասել հանձնաժողովների նախագահների ընտրությանը։ Ուշագրավ է, որ օրենքը չի հստակեցնում, ինչքան կարող է այս գործընթացը շարունակվել, կարող է սա սահմանադրական ճգնաժամի պատճառ դառնալ։ Իշխանական խմբակցությունում հուսով են բանը դրան չի հասնի, ընդդիմությունն էլ սակայն չի պատրաստվում երկխոսություն սկսել իշխանության հետ համաձայնացնելու, որ հանձնաժողովը ով է ղեկավարելու։ Հիշեցնենք, նախորդ գումարման խորհրդանում գործում էր 11 մշտական հանձնաժողով։
Արդեն 4-րդ օրն է շարունակվում է 8-րդ գումարման խորհրդարանի առաջին նստաշրջանը, բայց մշտական հանձնաժողովների ձևավորման հարցը դեռ չի քննարկվել։ Տարիներով ձևավորված խորհրդարանական ավանդույթի համաձայն իշխանությունն ու ընդդիմությունը նախապես քննարկում և համաձայնեցնում են, թե որ հանձնաժողովը ով է ղեկավարելու։ Մինչ այս պահը նման քննարկում չկա, այսօր հայտարարեց ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը։ Բազմիցս դիմել եմ մեր գործընկերներին, որպես այդ քննարկումը տեղի ունենա, բայց մեր գործընկերները անընդհատ պատրաստ չեն այդ քննարկմանը, ուստի շարժում ենք այնպես, ինչպես որ օրենքն է թելադրում։ Եթե այնպես չկան քննարկման ձեզ։ Չի կարող տենց բան լինի, վստահ եմ, որ չի կարող լինի, որովհետև նախ արդեն օրենքը դա արդեն կարգավորում է, այդ պարագայում եթե չի ներկայացում որևիցե թեկնածու, մեխանիկորեն անցնում է իշխող խմբակցություն։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցությունից Իշխան Սաղաթելյանը հակադարձում է, քանի դեռ իրենց երկու պատգամավոր գործընկերները կալանքի տակ են, իրենք իշխանությունների հետ քննարկման սեղանի շուրջ չեն նստի։ Եվ շարունակում են բռնաճնշումները մեր գործընկերների, մեր աջակիցների նկատմամբ։ Մենք չենք կարող նստել, քննարկել ինչ որ պաշտոնների հարց։ Հանգստություն չունեք, որ իրենք իրենց մեծամասնությամբ պողպատյա մանդատով կանեն այնպես, ինչպես ուզում են քննարկում։ Մենք այստեղ ենք փորձելու դա կանխել։ Իսկ ինչ վերաբերում է հանձնաժողովներին, դրա համար գոյություն ունի կանոնակարգ, իրենք ընտրեն առաջի երկուսը, այնուհետև երրորդ իրավունքը մերն է։ Ըստ իրավիճակի կորոշենք եւ այդ ընտրությունը կկատարենք։ Ընդդիմությունը դեռ փակագծերը չի բացում, բայց պայմանավորվածության բացակայությունը ենթադրում է, որ կարող է հավակնել այնպիսի առանցքային հանձնաժողովների, ինչպիսիք են պաշտպանությունը, արտաքին հարաբերությունները կամ պետաիրավականը։ Այս պարագայում էլ, սակայն, փակ գաղտնի քվեարկությամբ իշխանությունը կարող է նրանց առաջադրած թեկնածուին պարզապես դեմ քվեարկել։ Ինչքան կարող է այս գործընթացը շարունակվել, օրենքը չի հստակեցնում, կարող է սա սահմանադրական ճգնաժամի պատճառ դառնալ։ Իշխանական խմբակցության ղեկավար Հայկ Կոնջորյանը հիահույս է, որ ոչ։ Երբ որ մենք թևակոխենք հանձնաժողովների նախագահների ընտրության փուլ, ես առաջարկում եմ, որ այդ պահին մենք սկսենք խոսել այդ մասին։ Նախորդ գումարման ազգային ժողովում գործում էր 11 մշտական հանձնաժողով, նրանց թիվը օրենքով առավելագույնը կարող է հասնել 12-ի։ Նոր հանձնաժողով ձևավորվելու նախաձեռնությամբ կարող են հանդես գալ թե իշխանական, թե ընդդիմադիր խմբակցությունները։ Գորիսի քաղաքապետը կմնա կալանքի տակ, այսօր վերաքննիչ դատարանը այդպես որոշեց։ 30-ամյա Առուշ Առուշանյանը արտահերտ ընտրություններին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչյանի գլխավորած Հայաստան դաշինքի ընտրական ցուցակի 32-րդ համարն էր զբաղեցնում։ Ինչպես Գորիսի, այնպես էլ Սյունիքի մարզի մյուս խոշոր քաղաքների՝ Սիսիանի, Քաջարյանի, Մեղրի և Որոտան համայնքների ղեկավարները այս պահին կալանավորված են, նրանց մեծ մասը մեղադրվում է ընտրական հանցագործությունների համար։ Ընտրական հանցագործությունների համար մեղադրվող Գորիսի քաղաքապետ Առուշ Առուշանյանը կմնա կալանքի տակ։ Վերաքննիչ քրեական դատարանը մերժեց նրան ազատ արձակելու պահանջով պաշտպանների բողոքը։ Փաստաբան Էրիկ Ալեքսանյանն ասաց, այլ սպասելիք չուներ դատավոր մնաց Հական Հարությունյանից և որոշումը կբողոքարկեն Վճռաբեկ դատարանում, իսկ այնտեղ էլ անհաջողության դեպքում կդիմեն եվրոպական դատարան։ Եվս մեկ անգամ նշեմ, մենք ժպիտով ենք այս ամեն ինչին վերաբերում, ու շատ հստակ ընդգծեմ, Առուշ Առուշանյանը միևնույնն է գտնվելու ազատության մեջ, դրանում չկասկածեք։ Գորիսի 30-ամյա քաղաքապետն արտահերտ ընտրություններին երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գլխավորած Հայաստան դաշինքի ընտրական ցուցակի 32-րդ համարն էր զբաղեցնում։ Առուշանյանը մեղադրվում է արտահերտ ընտրությունների ժամանակ ընտրական իրավունքի իրականացմանը խոչընդոտելու, օժանդակելու, ընտրողներին կաշառք տալու, օժանդակելու և նախապատրաստելու համար։ Ըստ մեղադրանքի Առուշանյանը քարահունջի ղեկավար Լուսինե Ավետյանին հորդորել է Հայաստան դաշինքի օգտին քվեարկողներին տալ 100,000-ից 220,000 դրամ օգնություն։ Արմավիր քրեակատարողական հիմնարկում պահվող Առուշանյանը մեղադրանքը չի ընդունում։ Նրա դեմ ցուցմունք է տվել Գորիսի կազմի մեջ մտնող քարաունջ համայնքի ղեկավար Լուսինե Ավետյանը, որը սկզբում կալանքի տակ էր, հետո դատախազի որոշմամբ գրավի դիմաց ազատ արձակվեց։ Ավետյանը սկզբում արդարացնող, հետո մեղադրող ցուցմունք է տվել Առուշանյանի դեմ, ասում է փաստաբանը։ Լուսինե Ավետյանից այն ակնկալիքը, որը որ ստացան ի վերջո, եւ դրանից հետո նրա խափանման միջոցը փոխվեց։ Կարծում եմ, այստեղ այլ կարծիք չի կարող լինել։ Ավետյանի փաստաբանն ազատությանը փոխանցեց, այս հարցերի շուրջ հրապարակային ասելիք չունեն։ Դատախազի որոշմամբ Ավետյանին գրավով կալանքից ազատ են արձակել հանցագործության բացահայտմանը աջակցելու համար։ Ազատությանը փոխանցեցին գլխավոր դատախազությունից։ Ըստ Գորիսի քաղաքապետի պաշտպանների, Առուշանյանի մեղադրանքը հիմնված է միայն Լուսինե Ավետյանի ցուցմունքի վրա, ու չնայած այդ փաստին առաջինատյանի դատարանը եզրահանգել է կա հիմնավոր կասկած, որ քաղաքապետը կատարել է այդ հանցագործությունը։ Ոչ մի վկա
Առուշ Առուշանյանի դեմ մեղադրական բնույթի ցուցմունք չի տվել։ Բոլորը միաձայն նշում էին, որ Առուշ Առուշանյանի հետ, եթե անգամ հանդիպել ենք, խոսել ենք դրամական միջոցների, այդ սոցիալական օգնությունների տրամադրման վերաբերյալ, երբևէ Առուշ Առուշանյանի կողմից այդ օգնությունը տալու ժամանակ որևէ ակնարկ չի եղել անգամ, խոսակցություն չէ, ակնարկ անգամ չի եղել առ այն, որ այդ օգնությունը տրամադրվում է նրա համար, որպիսի հետագայում մենք քաղաքացիներս գնանք այս կամ այն դաշինքի համար ընտրենք։ Ինչպես Առուշանյանի, այնպես էլ Սյունիքի մյուս խոշոր բնակավայրերի, Մեղրի, Սիսիանի կալանավորված ղեկավարների փաստաբանները ընդգծում են այս քրեական գործերն իրականում քաղաքական հետապնդում են։ Սա պայմանավորված է զուտ նրանով, որպիսի այսպես ասած գլխատեն վերջնականապես Սյունիքը։ Սիսիանի քաղաքապետ կալանավորվելուց հետո ընդդիմադիր Հայաստան դաշինքի ցուցակով պատգամավորի մանդատ ստացած Արթուր Սարգսյանը ևս չի ընդունում մեղադրանքը։ Այսօր դատարանը սկսեց քննել նրան կալանավորելու առաջին ատյանի դատարանի դեմ ներկայացված բողոքը։ Սիսիանի քաղաքապետը մեղադրվում է պաշտոնական կեղծիքի եւ պաշտոնական լիազորությունները չարաշահելու համար։ Փաստաբան Էմին Խաչատրյանը մեղադրանքից մանրամասներ դեռ չի ասում, բայց շեշտում է Սարգսյանն անմեղ է։ Ըստ էության, պարոն Սարգսյանը այսպես չպետք է կալանավորված լիներ, որովհետեւ 308 հոդվացի միայն երկրորդ մասով ամբողջ ծավալով նրա արարքը, նույնիսկ եթե դա հաստատվի եւ այլն ընկնում է համաներման տակ 18 թվականի։ Աշխատանքային այցով Իրանում է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, նա մասնակցելու է նորընտիր նախագահ Էբրահիմ Ռայիսիի երթմնակալության արարողությանը։ Մինչ այդ Հայաստանի եւ Իրանի ղեկավարները քննարկել են տարածաշրջանային մի շարք խնդիրներ, դրանց թվում կարևորվել է խաղաղության պահպանումը։ Թեպետ իրանական կողմը եւս անհրաժեշտ է համարել բոլոր հարցերը երկխոսության միջոցով կարգավորել, այդուհանդերձ նկատենք, որ պաշտոնական հաղորդագրությունների մեջ չկա խոսք այսօր հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի կամ Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների մասին։ Իրանի նորընտիր նախագահ Էբրահիմ Ռայիսի երթմնակալության արարողությանը մասնակցելու նպատակով այսօր աշխատանքային այցով Թեհրան է ժամանել վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի կառավարության լրատվական ծառայության փոխանցմամբ Իրանի նախագահի նստավայրում դիմավորելով Փաշինյանին, Ռայիսին հայտարարել է, որ իր երկիրը կարևորում է բարեկամ Հայաստանի հետ քաղաքական, տնտեսական եւ հումանիտար ոլորտներում հարաբերությունների շարունակական զարգացումը։ Ինչպես նաև Թեհրանի համար առանցքային նշանակություն ունի տարածաշրջանում խաղաղության պահպանումը, հավելելով, որ Իրանը ևս անհրաժեշտ է համարում բոլոր հարցերը երկխոսության միջոցով կարգավորելը։ Իր հերթին Հայաստանի վարչապետը նշել է, թե Երևանը պատրաստական է համատեղ ջանքերով շարունակել երկկողմ երկխոսությունը, առավել հարստացնել երկկողմ համագործակցության օրակարգը։ Այն, որ այսօր ես այստեղ եմ, վկայում է Հայաստանի եւ Իրանի միջև ամենաբարձր մակարդակով հարաբերությունները խորացնելու, համագործակցությունն ամրապնդելու մեր հանձնարությունը, ընդգծել է Փաշինյանը։ Կողմերը քննարկել են առևտրատնտեսական կապերի ամրապնդման, մասնավորապես Մեղրի ազատ տնտեսական գոտուն, ԵՏՄ հետ Իրանի ազատ առևտրի ռեժիմի կիրառման, Պարսից ծոցը Սև ծովին կապող տրանսպորտային ու մալուխային կապի զարգացմանը, հայաստանյան հյուսիսարաֆ ավտոմայրուղուն, գազ-էլեկտրաէներգիա գործարքի շրջանակում էներգետիկ փոխգործակցությանը վերաբերող հարցեր։ Ազատության իրանական ծառայության լրագրող Ռուբիկ Մինասյանի խոսքով, Հայաստանի անկախության նվաճումից ի վեր 1991 թվականից ընդհանուր առմամբ Իրանի քաղաքականությունը Երևանի նկատմամբ անփոփոխ է մնացել, նաև 44 օրյա պատերազմից հետո։ Հասարակությունը շատ ավելի դրական տեսանկյունից է Հայաստանի նայում, իսկ պետական դիտո, այսինքն հայեցա կարգը շատ էլ պարզ չի, այսինքն պարզ մենք հասկանում ենք, որ Իրանի շահերը ավելի Հայաստանին են մոտ, քան Ադրբեջանին, բայց քայլերը դա չեն ցույց տալիս, որոշ անձիկ օրինակ դա կապում են Իրանի արտաքին գործերի նախարարությունում թրկախոսների լաբինգի կամ թրկախոս պաշտոնյաների շատության հետ։ Չնայած թե Փաշինյանը, թե Ռեիսին այսօր Թեհրանում խոսել են տարածաշրջանային խաղաղությունից, սակայն ուշադրություն է գրավում, որ բացակայում են Ղարաբաղյան հակամարտության կամ հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրավիճակի կամ Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիների մասին ձևակերպումները, որոնք սովորաբար առկա են Հայաստանի ղեկավարի եւ օտարերկրյա
իր գործընկերների բանակցությունների քննարկումների ժամանակ 44 օրյա պատերազմի ընթացքում անցած տարվա նոյեմբերի 3-ին Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին հանդես եկավ հայտարարությամբ, ըստ Իրանական պետական իռնա լրատվական գործակալության նշելով. Մեջբերենք, իհարկե Հայաստանի բռնազավթած Ադրբեջանի տարածքները պետք է ազատագրվեն, բոլոր այդ հողերը պետք է վերադարձվեն Ադրբեջանին։ Ադրբեջանական Հանրապետությունը իրավասու է վերահսկել իր տարածքը, ուստի այդ բոլոր հողերը պետք է ազատագրվեն։ Մեջբերման ավարտը։ Վարչապետի պաշտոնում վերանշանակվելուց հետո Նիկոլ Փաշինյանը շարունակում է շնորհավորանքներ ստանալ աշխարհի տարբեր երկրների ղեկավարներից։ Քաղաքական վերլուծաբանների կարծիքով արևմուտքից եկող շնորհավորանքներում կարևորվում են Հայաստանի ժողովրդավարական զարգացման կոռուպցիայի դեմ պայքարի հարցերը։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը իր ուղերձում խոսել է նաև 44-օրյա պատերազմի հետևանքով ի հայտ եկած մարտահրավերների մասին, չի շրջանցել նաև հայ ռազմագերիների հարցը։ Ավելի վաղ Փաշինյանին շնորհավորել էին ԵԱԿ Մինսկի խումբը համանախագահող Ռուսաստանի և Ֆրանսիայի առաջնորդները։ Վարչապետի պաշտոնում վերանշանակվելուց հետո Նիկոլ Փաշինյանն արդեն 3 օր է շնորհավորանքներ է ստանում տարբեր երկրների ղեկավարներից։ Վարչապետի աշխատակազմի փոխանցմամբ 3 շնորհավորական ուղերձով է հանդես եկել նաև Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը, նշելով, որ արդար և թափանցիկ ընտրությունների անցկացումն ընդգծում է հայ ժողովրդի ցանկությունը ունենալու ավելի ժողովրդավար, արդար և բարգավաճ հասարակություն, որը զերծ է կոռուպցիայից։ Ըստ ԱՄՆ նախագահի վերջին 3 տարիներին Հայաստանը վերնշված կետերով առաջընթաց է գրանցել։ Ջո Բայդենը հայտնել է, Միացյալ Նահանգները շարունակելու է լինել վստահելի գործընկեր այս նպատակներին հասնելու աշխատանքում։ Բայդենն անդրադարձել է 44-օրյա պատերազմի հետևանքով ի հայտ եկած մարտահրավերներին, հայտնելով, Միացյալ Նահանգները հանձնարու է աջակցել կողմերին բանակցելու համապարփակ խաղաղ կարգավորման շուրջ։ ԵԱՀԿ Միսկի խմբի հովանու ներքո ԱՄՆ նախագահը Հայաստանին ու Ադրբեջանին հորդորում է հնարավորինս շուտ ներգրավվել առարկայական բանակցություններում։ ԱՄՆ նախագահը շնորհավորական ուղերձում չի շրջանցել նաև հայ ռազմագերիների հարցը։ ԱՄՆ-ն ուրախ էր աջակցելու Ադրբեջանից հայ ռազմագերիներին ազատ արձակելու ջանքերում, և մենք շարունակելու ենք կոչանել անվտանգ վերադարձնել բոլոր գերիներին։ Վարչապետ նշանակվելու կապակցությամբ Նիկոլ Փաշինյանին 3 շնորհավորել է նաև Գերմանիայի կանցլեր Անգելա Մերկելը։ Նա մասնավորապես նշել է, Գերմանիան շարունակելու է աջակցել ԵԱՀԿ Միսկի խմբի ջանքերին ուղված Լեռնային Ղարաբաղյան հիմնախնդրի հանգուցալուծմանը։ Ըստ Անգելա Մերկելի, Նիկոլ Փաշինյանը պաշտոնը ստանձնել է լուրջ մարտահրավերների և անորոշությունների շրջանում։ COVID-19-ի համավարակը մեզանից աննախադեպ միջոցներ է պահանջում։ Գերմանիան որպես հուսալի գործընկեր պատրաստ է այսուհետև ևս ուղեկցել Հայաստանին բարեփոխումների ճանապարհին։ Ավելի վաղ Փաշինյանին շնորհավորել էին ԵԱՀԿ Մինսկի խումբը համանախագահող Ռուսաստանի և Ֆրանսիայի առաջնորդները։ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը վարչապետ Փաշինյանի հետ հեռախոսազրույցում վերահաստատել է իր աջակցությունը Հայաստանի տարածքային ամբողջականությանը և հիշեցրել տարածաշրջանում կայունության վերահաստատման համար բանակցությունների վերսկսման անհրաժեշտությունը։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը իր շնորհավորական ուղերձում հույս է հայտնել, Փաշինյանի ղեկավարած կառավարության գործունեությունը կնպաստի ռուս-հայկական բարեկամական դաշնակցային հարաբերությունների հետագա զարգացմանը, ինչպես նաև Հարավային Կովկասում խաղաղության, անվտանգության և կայունության ամրապնդմանը։ Քաղաքական մեկնաբան Հակոբ Բադալյանի գնահատմամբ ուժային կենտրոններից ստացված ուղերձներում ակնհայտ են տարածաշրջանային կայունության ու խաղաղության վերաբերյալ ազդակները և դրան աջակցելու պատրաստակամությունը։ Իհարկե, այստեղ անկասկած է, որ յուրաքանչյուր ուժային կենտրոն ունի այդ հարցի վերաբերյալ իր պատկերացումը, աջակցության իր տրամաբանությունը, զարգացման իր տեսլականը, բայց ընդհանուր առմամբ կա այդ գերակա թեման գործնականում բոլոր շնորհավորանքներում, լինի դա Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Ֆրանսիա, Գերմանիա եւ այլն։ Արևմուտքից եկող շնորհավորանքներում Բադալյանի խոսքով կարևորվում են նաև Հայաստանի ժողովրդավարական զարգացման կոռուպցիայի դեմ պայքարի հարցերը։ Նիկոլ Փաշինյանը շնորհավորական ուղերձները ստացել նաև Արգենտինայի, Ղազախստանի, Բելարուսի, Թուրքմենստանի նախագահներից, Վրաստանի ու Ուկրաինայի վարչապետերից։ Միջազգային ուշագրավ թեմաներն էլ ամփոփ տեսաշարով։
Բելարուս թեթևատլետ Քրիստինա Տիմանովսկան չորեքշաբթի երեկոյան ժամանել է Վարշավա։ Մարզիկի շուրջ ծագած աղմկալի սկանդալից հետո Լեհաստանի իշխանությունները նրան հումանիտար մուտքի վիզային դրամադրել, հնարավորություն տալով ապաստանել երկրի տարածքում։ Օգոստոսի 1-ին Տիմանովսկան սոցիալական ցանցերում խստորեն քննադատել էր Բելարուսի ազգային օլիմպիական կոմիտեի և օլիմպիական հավաքականի ղեկավարությունը։ Դրանից հետո երկրի իշխանությունները փորձել էին նրան իր կամքին հակառակ վերադարձնել հայրենիք։ Տիմանովսկան, սակայն, հրաժարվել էր վերադարձնել Մինսկ հնարավոր հետապնդումներից խուսափելու համար։ Վարշավայի օդանավակայանում Տիմանովսկային դիմավորում էին Լեհաստանում ապաստանած մի քանի տասնյակ ընդդիմադիրներ։ Այսօր վաղ առավոտյան Իսրայելի օդուժը հարվածներ է հասցրել Լիբանանի հարավային շրջաններին։ Իսրայելի պաշտպանության բանակի տեղեկություններով հարվածների թիրախում ռազմական այն ենթակառուցվածքներն էին, որոնք օգտագործվել էին նախորդային Իսրայելի հյուսիսային մի շարք բնակավայրերի հրթիռակոծությունների ընթացքում։ Հիմնական հարվածները հասցվել են հրթիռային կայաններին, հաղորդում են իսրայելցի զինվորականները։ Լիբանանում բնակվող շիա մահմեդականների շահերը ներկայացնող Հեզբոլա շարժման հետ առնչություններ ունեցող ալման արհեռուստալիքը հաղորդում է, որ Իսրայելի ռազմաօդային ուժերն ընդհանուր առմամբ երկու հարված են հասցրել Լիբանանի հարավում Մահմուդիա քաղաքի մերձակայքում։ Once more rallying our effort in support of the people of Lebanon. One year ago Վաշինգտոնը 100 միլիոն դոլար կտրամադրի Լիբանանի կառավարությանը երկրում առկա տնտեսական ճգնաժամը հաղթահարելու համար։ Այս մասին չորեքշաբթի երեկոյան Լիբանանի ֆինանսական դոնորների հեռավար համաժողովի ընթացքում հայտարարել է Միացյալ Նահանգների նախագահ Ջոզեֆ Բայդենը։ Այսօր ես հայտարարում եմ Լիբանանին հատկացվող մարդասիրական օգնության նոր չափաբաժնի մասին, որ կկազմի շուրջ 100 միլիոն դոլար։ Այս գումարը հատկացվելու է ի հավելումն այն 560 միլիոն դոլար օժանդակության, որ մեր երկիրը հատկացրել է Լիբանանին վերջին երկու տարիների ընթացքում։ Ես կոչ եմ անում մյուս մայրաքաղաքներում գտնվող մեր գործընկերներին միանալ մեզ, ավելացնելով Լիբանանի ժողովրդին հատկացվող օգնության չափը։ Դրա հետ մեկտեղ պետք է ըմբռնել, որ որևէ օգնություն բավարար չի լինի, քանի դեռ Լիբանանի ղեկավարներն իրենք ձեռնամուխ չեն եղել երկրի տնտեսությունը բարեփոխելու և կոռուպցիայի դեմ պայքարի դժվարին գործին, հայտարում էր Բայդենը։ Լիբանանի դոնորների կոնֆերանսը կազմակերպվել էր Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի նախաձեռնությամբ Բեյրութի նավահանգստում տեղի ունեցած և ավելի քան 200 մարդու կյանք խլած պայթյունի առաջին տարելիցի օրը։ Աֆղանստանում ծավալվող ճգնաժամի ֆոնին Ռուսաստանը շարունակում է խորացնել ռազմական համագործակցությունը Կենտրոնական Ասիայի պետությունների հետ։ Այսօր Տաջիկստանի Խատլոնի մարզում մեկնարկել են Ռուսաստանի, Տաջիկստանի և Ուզբեկստանի երկկողմ զորավարժությունները, որոնց ավելի քան 2500 զինծառայող է մասնակցում։ Տաջիկստանում ընթացող զորախաղերին զուգահեռ հարևան Ուզբեկստանում Աֆղանստանի հետ սահմանի անմիջական հարևանությամբ գտնվող Թերմես զորավարժանում մեկնարկել են համատեղ ռուս-ուզբեկական զորավարժություն։ Դրանց մասնակցում են երկու երկրները ներկայացնող 1500 զինվորականներ, հիմնականում հատուկ նշանակության ստորաբաժանումներից։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տեղեկություններով զորավարժությունների առաջին օրը դրանց մասնակիցները կենտրոնացել են պայմանական հակառակորդի թիկունքում իրականացվող դեսանտային գործողությունների վրա։ Այժմ համար այսքանն էինք նախատեսել, հաջորդ թողարկումը արդեն 20:00-ին։